Տարածաշրջանում օգոստոսի 11-ից 17-ը գրանցվել է երկու երկրաշարժ, 3 եւ ավելի բալ ուժգնությամբ։ Մեկը տեղի է ունեցել օգոստոսի 15-ին Վրաստանում Ախալցխա քաղաքից 42 կիլոմետր հյուսիսարևմուտք, 3-ից 4 բալ ուժգնությամբ։ Օգոստոսի 17-ին Իրանի եւ Թուրքիայի սահմանային գոտում Մաքու քաղաքից 41 կիլոմետր հյուսիսարևելք գրանցվել է 4 բալ ուժգնությամբ երկրաշարժ, որը զգացվել է Արարատի մարզի Արտաշատ, Արարատ քաղաքներում, Ոսկետապ, Երազ, Խուսուրենավան գյուղերում 2-ից 3 բալ ուժգնությամբ։ Վերջին մեկ շաբաթվա ընթացքում Հայաստանում եւ Արցախում 2-ից 3 եւ ավելի բալ ուժգնությամբ երկրաշարժ չի գրանցվել։